Հայկական համակարգն է ասում ակնհայտ հետևելով գործունեությանը անթաքույց ճնշումներ են դատավորների նկատմամբ։ Հիմա ինձ հետաքրքիր է, դուք անձամբ ճնշում զգացել եք ձեր վրա։ Ոչ։ Ձեր գործընկերից Անդրանիկ Մնացականյանը, պարոն Մարադյանը, այ անցած դատավորների ժողովին Անդրանիկ Մնացականյանի մոտեցանք, ասաց, ես ճնշում չկա, չի կարողներ, իր այդ հայտարարությունից մեկ շաբաթ հետո արդյունքում տեսանք, որ նա ևս այդ ճնշումների արդյունքում դիմում գրեց եւ գնաց։ Հա, ես ինչ պատասխանեմ դրան։ Ինչ կասեք այս մասին։ Այսինքն դուք էլ եք ասում, չկա, մեկը կարող է վաղը ձերը դեսել, պարոն։ Դե ես փաստացի ասում եմ, որ չկա իմ վրա ճնշում։ Պարոն Մնացականյանը ինչ ասել։ Պետք է ԲԴԽ-ին զեկուցի իրագործի ժամկետների ելքի համար, ելո՞ւ մնաց դատական անկախությունը։ Զեկուցելու մասին չկա խոսք։ Արցագույն դատական խորհուրդը նախագիծ է մշակել, ըստ որի դատավորը պետք է տեղակայի դատարանի նախագահին իր գործի ժամկետների մշտադիտարկման մասին է խոսքը, դա գործերի ողջամի ժամկետների մշտադիտարկման, ոչ։ Պարոն Ասենյան, դուք այսինքն հաճելի է ձեզ համար ամեն անգամ գնաք զեկուցեք տեղակայի գործի զեկուցելու մասին, չի պարզապես ներկայացում աշխատակազմի ղեկավարը դատավորների վարույթներում գտնվող գործերի ժամկետների դրան քննության ընթանում մասին եւ ԲԴԽ-ն դրա հետ ընդհանրապես կապ չունի։ Շնորհակալ եմ։ Շատ։ Պարոն Նովասյան, դեր ազգային ռեժիմի դար ԲԴԽ-ը ԲԴԽ-ի աշխատանքում ի՞նչ կփոխվի։ Ես չեմ ուզում ենթադրություններով կամ կանխատեսումներով զբաղվել։ Չեմ կարող ասել ի՞նչ կփոխվի։ Բայց դուք որպես ԲԴԽ-ի անդամ կուզեք իր հետ աշխատել ԲԴԽ-ում։ Ես որևէ խնդրի չունեմ պարոն Ռշտունու հետ, եւ եթե որ օրենքով սահմանված կարգով ընտրվեր գար, սիրով կաշխատեի։ Ասում են, որ ԲԴԽ-ում բոլոր որոշումներն ընդունվում են կոնսենսուսով եւ պարոն Ռշտունու գալը կարող էր բանավեճի քննարկումների առիթ հանդիսանալ, նման հնարավորություն տալ, ինչ կարող եք ասել։ Եթե դուք ԲԴԽ-ի գործունեությունը վերջին օրինակի գնալուց հետո ուսումնասիրեք, կտեսնեք, որ այդքան էլ այդպես չի։ Դուք դեմ եք քվեարկում որոշումներին։ Այո, կան մի քանի որոշումներ, որ դեմ եմ քվեարկել, այո։ Առհասարակ մտահոգիչ չէ, որ ըստ շրջանառվող լուրերի, օրինակ չաթի արտահոսքի պատճառով է 4 դատավոր հրաժարական ներկայացնում։ 3 Վազգեն Ռշտունին հայտարարություն տարածեց, նշելով, որ նժարին դրված էր այլ հարց եւ իր այդ որոշումը իր անձի հետ կապված չէր եւ Բարձագույն դատական խորհուրդ տեղափոխելը իր համար ոնց որ եսասիրություն կլիներ, ես բառացի իմա չեմ մեջ բերում։ Այս ամենը ձեզ համար որպես դատավորի մտահոգիչ չէ։ Մտահոգիչ է, եթե նման բաներ կան, կոնկրետուց ինձ թվում է, որ ավելի ճիշտ կլինի, եթե բարձրաձայնվում, ավելի կոնկրետ այդ ամենը բարձրաձայնվի, քննարկման առարկա դառնա։ Եթե չի բացահայտում դրա ենթատեքստը, ես ինչպես կարող եմ դրան ինչ-որ ուղիղ պատասխան տալ կամ ինչպես բարձրագույն դատական խորհրդի անդամ դիմել եք այլ դատավորներին պարզելու իրենց նկատմամբ իսկապես ճնշում եղել է թե ոչ, նկատի ունենալով որ բարձրագույն դատական խորհուրդը միտված է դատավորների անկախությունը երաշխավորելու։ Չեմ դիմել ու նրանք էլ որևէ ինչ-որ չեն բարձրաձայնել դրա մասին, որ իրենց նկատմամբ որևէ ճնշում կա։ Անոնց են փաստացի դատավոր ահազանգում է, որ ինքը չի կարող իրացնել իր իրավունքը դիմել ԲԴԽ անդամ դառնալու համար, քանի որ դրանից ըստ էության կտուժեն այլ մարդիկ։ Սա ուղղակիորեն ահազանգ է, որ մի բան այն չէ, հա, դատական համակարգում դատավորի անկախությունը սպառնացող վտանգներ կան։ Այս դեպքում ԲԴԽ-ն որպես կառույց ինչ գործողություններ պետք է անի, չէ՞, որ համաձայնությամբ միակ եւ առաջնային գործառույթ են անկախության երաշխավորում։ Իմ կարծիքով այդ համապատասխան հասարակիրոջից պիտի այդ գա միտքը, ըստ դրա ԲԴԽ-ն որ կարողանա որևէ գործողություն իրականացնել։ Եթե ԲԴԽ-ը ինչի ասում, որ կոնկրետ էս ինչ պատճառով կամ էս ինչ հանգամանքների բերումով ես չեմ ցանկանում իմ ԲԴԽ-ի անդամի տեխնացիոնը շարունակել եւ անգնալ ընտրվել ԲԴԽ-ի անդամ, ես ցտում եմ այլ բան չունենք մենք անել։ Ունեն նման քննարկումներ եղել են, ի վերջո անկախության երաշխավոր եք ստահմանատվության։ Մենք քննարկում ենք որևէ հարց համապատասխան դիմումի, հաղորդման կամ լրատվամիջոցների տեղեկատվության հիման վրա։ Հրապարակումը հաղորդում չի համարվում ըստ ձեզ, ԶԼՄ-ներում բազմիցս հրապարակումներ եղել են այդ մասին։ Մենք այս օրինակ կոնկրետ պարոն Ռշտունու հաղորդագրության հետ կապված որևէ հարց չենք հասցրել անգամ
քննարկել, որովհետև դա, գիտեք, 3 երեկոյան է տարածվել։ Մի հարց է, պարոն Օվանյան, Հայաստանում, եթե չեմ սխալվում, 300-ից ավել դատավոր կա, եւ այսօր ԲԴԽ անդամի համար փաստորեն որևէ մեկը չի դիմել, չի տեղնացուն առաջադրել, սա ինչի մասին է խոսում։ Նորից ինչ-որ ենթադրություն պետք է անեմ։ Պարոն Ռշտունին օրենքով սանվաս կարգով բարեվարկությունը անցել էր եւ այս փուլում արդեն պիտի քննարկեինք, պիտի ժողովը ընտրեր ԲԴԽ անդամ։ Եթե հիմա չի այս ընթացակարգը պահպանվել, այսինքն պարոն Ռշտունին արդեն հրաժարականի դիմում է ներկայացրել, դե օրենքով սանվաս կարգով մեկ այլ ժողով հրավիրվի ու իրականացվի այդ ամենը։ Դեռ մենք կարող ենք չէ՞ առաջադրվել տեխնատիկ։ Չէ, այս պարագայում հնարավոր չի, որտեղ օրենքով սահմանված կարգ կա, տեխնատիկը պիտի բարեվարկություն անցնի, նոր դրա հիման վրա կարողանա դառնալ տեխնատիկ։ Շնորհակալ եմ։